Ես կուզեմ հայ հենց այդ զանգին, ինչու զանգեց։ Եթե կկարողանա օրինակ ինքը ասի, որ ես որ այդ հիբրիդային պատերազմը Հայաստանի դեմ վարում է Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը, օրինակ, հա, ապա իսկապես երևի թե ուժեղ տղա կլինի կամ ուժեղ իշխանություն կլինի, բայց սա ինչպես ասում են ձեռի հետ եմ առաջարկում, հաշվի առնելով այսպես այսօրվա քարոզչական տրենդերը, որից օգտվում է իշխանությունը։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի համար աշխարհաքաղաքական խաղացողների մեջ գրեթե բոլոր խաղացողները առաջիկա ընտրությունների հետ կապված կամ նախ առաջիկա ընտրությունների շեմին գրեթե բոլոր խաղացողները թե ռեգիոնալ թե աշխարհաքաղաքական կանխատեսելի են, թե ով ինչ կարող է անել իր համար կամ իր դեմ առասարակ, այսինքն հաշվարկվելի են։ Միակ երկիրը, որը դժվար է հաշվարկել, թե ինչ կարող է անել այս ընտրարշավի հետ կապված, դա Ռուսաստանն է Նիկոլ Փաշինյանի համար։ Իսկ Ռուսաստանը իսկապես քանի որ դժվար կանխատեսելի երկիր է ընդհանուր առմամբ, ծանր երկիր է, ծանր շարժվող դինոզավր է, այսպես ասենք, մեծ մեխանիզմ է, հա, մեծ ծանր, իսկապես դժվար է կանխատեսել, թե ինչ կարող է անել։ Կարող է իր դիապազոնը հնարավոր գործողությունների շատ մեծ է, սկսած նրանից, որ ոչ մի բան էլ կարող է չանել, ինչպես շատ դեպքերում եղել է, եւ վերջացնած նրանով, որ շատ ծանր բաներ կարող է անել, որը որ այսպես դժվար է նույնիսկ պատկերացնել։ Հիմա նույն այսպես հաշվարկների մեջ Նիկոլ Փաշինյանի համար հասկանալի չի, թե ինչ կարող անի Ռուսաստանը։ Տեսեք, Եվրոմիությունը իր համար կանխատեսել է։ Եվրոմիությունը աջակցելու է իրեն քարոզչության մեջ, աջակցելու է, այսպես ասենք, հիբրիդային պատերազմում, բայց ոչ ավելին, որովհետև շատ լավ Նիկոլ Փաշինյանն է շատ լավ գիտի, որ Եվրոմիություն հասկացողությունը կամ եվրոբյուրոկրատիան տվյալ պարագայում, որովհետև եվրոբյուրոկրատիան եւ Եվրոմիությունն էլ հիմա լուրջ հակասությունների մեջ են, այդ էլ միատար տենց մի բան չի, հա, իրենք մաքսիմում իրենք այստեղ ռեսուրս չունեն Հայաստանում, որևէ այլ։ Իրենք լավագույն դեպքում աչք են փակելու հնարավոր բոլոր խախտումների վրա, որոնք իրականացվելու են իշխանությունների կողմից, ուժային գործողությունների վրա, ընտրախախտումների վրա, ընտրակաշառքների վրա, որոնք հիմա էլ արդեն մենք տեսնում ենք բյուջեից, պետական բյուջեից տրվում են պետական ապարատի որոշ զանգվածներին, բայց ոչ ավելին, այսինքն գետնի վրա Եվրոմիությունը այստեղ որևէ ռեսուրս չունի, ոչ տնտեսական, ոչ ուժային, ոչ այլ։ Միացյալ Նահանգները հիմա զբաղված են, գիտեք ինչով են զբաղված, եւ հիմա ինչպես ասում են, Նիդո Արմենիի իրականում, հա, այս պարագայում ամենականխատեսելին իրենց համար եւ օգտակարը դա նախ եւ առաջ Ադրբեջանն է Նիկոլ Փաշինյանի համար, որը որ ուղղակիորեն շահագրգիռ է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը պահպանի իր իշխանությունը եւ Թուրքիան բնականաբար։ Գիտեք, ինքը կարող է նման մտավախություն ունենալ, բայց այնուամենայնիվ իր համար ավելի կանխատեսելի է, որ այնուամենայնիվ Էրդողանը այսպես վատագույն դեպքում իր համար լոյալություն կցուցաբերի, ամեն ինչ թողնելով Ադրբեջանին, այսպես ասենք, գլխավոր դերակատար, ինչպես դա հիմա էլ է իրականացվում, հա, բոլոր հարցերում, իրենք իրար մեջ որոշակի դերերի բաժանում ունեն եւ այս պալիտրայում, Իրանի մասին էլ հիմա չեմ խոսում, որովհետեւ Իրանն էլ բանը զբաղված է այլ հարցերով, այսպես ինչպես եւ ամերիկացիների դեպքում այդքան էլ Հայաստանի բան չունի, այսպես հավես չունի եւ Ռուսաստանի պարագայում, տեսեք, անընդհատ առանց այդ երկրի անունը տալու ասվում է, որ հիբրիդային պատերազմ է վարում, ասենք այդ երկիրը առանց անունը տալու։ Մյուս կողմից հետո բանի արտաքին հետախուզության մակարդակով հայտարարություն է արվում, որ Ռուսաստանում ըստ էության բիզնեսմեններին պարտադրում են, որպեսզի ոչ միայն մասնակցեն այս ընտրություններում, ի օգուտ ինչ որ ընդդիմադիր ուժերի, այլ նաև ֆինանսավորեն եւ այլը, էլի անուն չտալով, հիշում եք, այլ երկիր, հա, ասելով նորից հիմա ակտուալիզացնում եմ իմ առաջարկը, եթե ուժեղ են, թող այդ երկրի անունը տան, առավելևս պրեզիդենտի, ասում են դրա մասին, այսինքն իրենք
ցույց են տալիս, որ իրենք ունեն ինչ-որ տվյալներ, որ Ռուսաստանը որոշակի շահագրգռվածություններ ունի, ավելին, որ Ռուսաստանը որոշակի գործողություններ է նախապատրաստում, բայց միևնույն է, իր համար կանխատեսելի չի այդ հետաքրքրությունը ինչ դրսևորումներ կունենա։ Ես կարծում եմ այն, որ ձեր հարցին վերադառնալով ուղղակի ինչի համար էր զանգել, ես կարծում եմ դա հետախուզական ավելի շատ գծերն էր ուզում հասկանալ, հա, որ մեր մոտ այսպեսի կա, ես մոտավորապես պատկերացնում եմ նույնիսկ ինչ են խոսել, որ մեր մոտ գիտեք Վլադիմիր Վլադիմիրիչ, մեր մոտ մոտավորապես այսպեսի խոսակցություններ կան, մեր մոտ այսպեսի տվյալներ կան, մեր հետախուզությունն է sense բաներ ասում, ես կուզեի իմանայի, ասենք ինչքանով է ճիշտ, ինչն է բան, հա, դա վարկանիշին բարեկամ երկրների միջև վարկանիշին ազդում է բան, այսպես գծեր է ստուգել։ Ես կարծում եմ հիմնականում դրա մասին էր եւ ինչպես Հայաստանի վարչապետի մամլոյցարայությունն էր գրել, կարծես թե Նիկոլ Փաշինյանը խնդրել է տետատետ հանդիպման մասին, հա, որը իդեպ չկար օրինակ ռուսների press release-ում ընդհանուր առմամբ, այսինքն դա նշանակում է, որ ռուսների համար գուցե դա ակտուալ չէ կամ պատասխան եղել է, որը որ ըստ էության այնքան էլ դրական չի եղել, այսպես ասեմ, հա, ասես։ Ես կարծում եմ հիմնականում դրա մասին է խոսքը գնացել։ Իհարկե, այդ խոսակցության ժամանակ բնականաբար նաև որոշակի օպերատիվ հարցեր են քննարկվել, որովհետև այնուամենայնիվ կյանքը շարունակվում է, հա, շարունակվում է։ Իհարկե Հայաստանը այսօր, Հայաստանի իշխանությունները այսօր նույն Ռուսաստանն է շատ լավ հասկանում է, որ աշխարհակահաղական բոմժի կարգավիճակում են գտնվում առհասարակ Հայաստանի իշխանությունները, այսինքն իրենք այս խառը իրավիճակում չգիտեն, որ պատին իրենց դեմ տան ընդհանուր առմամբ եւ ավելի շուտ առաջնորդվում են ով էս պահին ինչ որ մի սնունդ կտա տարբեր բաղադրատոմսերով նրան էլ այս պահի դրությամբ այսպես ասենք դայաղալն են, բայց ընդհանուր առմամբ պարզ է, որ կյանքը շարունակվում է եւ քանի դեռ Նիկոլ Փաշինյանն է դեռ Հայաստանի իշխանության ղեկավարը, Ռուսաստանն էլ, Ամերիկան էլ, ցանկացած երկիր պետք է հաշվի նստեն դրա հետ եւ կան օպերատիվ հարցեր, այն էլ մեր այս բարդագույն տարածաշրջանում, որոնք պետք է լուծվեն անկախ նրանից, թե առաջիկայում ընտրությունները ինչ ընթացք են ունենալու եւ ով ինչ հետաքրքրություններ ունի աշխարհակահաղական եւ այլ ուժային կենտրոնների կողմից այս ընտրություններում։